Հայ-ադրբեջանական սահմանի սահմանազատման շուրջ բանակցությունները ներկայումս չեն ընթանում, ուստի կոնկրետ քարտեզների եւ փաստաթղթերի մասին խոսելը վաղաժամ է հայտարարել Հայաստանի արտգործնախարարի տեղակալ Վահե Գևորքյանը։ Ադրբեջանը խախտել է հայ գերիների կյանքի իրավունքը, միեդ հրապարակել է Ադրբեջանում գերեվարված եւ խոշտանգված Տավուշի մարզի վերին կարմիր աղբյուր գյուղի բնակիչ Մամիկոն Խոջոյանի եւ Չինարի գյուղի բնակիչ Կարեն Պետրոսյանի գործերով վճիռները։ Ազգային անվտանգության ծառայությունը բացահայտել է անհետ կորած զինծառայողի ծնողից խարդախությամբ խոշոր չափով գումար հափշտակելու դեպք։ Հարուցված քրեական գործի շրջանակներում անձը ձերբակալվել է։ Այսօր Գյումրիում կայացել է քաղաքապետ Վարդգես Սամսոնյանի երթմնակալության արարողությունը։ Սամսոնյանը վաղվանից կստանձնի Գյումրի համայնքի ղեկավարի լիազորությունները։ Կառավարության որոշմամբ Շիրակի մարզպետ Հովհանես Հարությունյանն այսօր ազատվել է զբաղեցրած պաշտոնից։ Ավելի ուշ Հովհանես Հարությունյանը հանդես է եկել ասուլիսով։ Ալյանս կուսակցության բարձրագույն խորհրդի նախագահ Տիգրան Արզականցյանին մեղադրանք է առաջադրվել կեղծ փաստաթղթեր օգտագործելու համար։ Նրա նկատմամբ խափանման միջոց է ընտրվել չհեռանալու մասին ստորագրությունը։ Այսօր գործադիրը պետ բյուջեից ընդհանուր 532 միլիոն դրամ է հատկացրել Արագածոտնի, Արարատի, Արմավիրի, Գեղարքունիքի, Կոտայքի, Լորու, Շիրակի, Վայոցձորի և Տավուշի մարզպետարաններին համայնքների զարգացման ուղղված սուբվենցիոն ծրագրերի զարգացման համար։ Մեծ Բրիտանիայի խորհրդարանի համայնքների պալատում նոյեմբերի 9-ին առաջին ընթերցմամբ կքննարկվի հայոց ցեղասպանության ճանաչման օրինագիծ։ Նախագիծն անցնելու դեպքում Մեծ Բրիտանիան մեկ քայլ կմոտենա հայոց ցեղասպանության պաշտոնական ճանաչմանը, նշում է Հայդատի հանձնախումբը։ Հայաստանում դեկտեմբերի 1-ից աշխատավայրում ՊՇՌ թեստի բացասական պատասխանը պետք է ներկայացվի 7 օրը մեկ։ Կառավարության նիստից հետո լրագրողների զրույցում ասել է առողջապահության նախարար Անահիտ Ավանեսյանը։ Դպրոցներն արձակուրդներն ավարտելուց հետո կանցնեն առկա ուսուցման խստագույնս պահպանելով հակահամաճարակային կանոնները, ասել է Կրթության, Գիտության, Մշակույթի և Սպորտի նախարարը։